31-ը Վրաստանի նորագույն պատմության մեջ առանձնահատուկ օր է, գրում է վարչապետը եւ ուշադրություն հրավիրում այս ձեռքբերման պահպանման վրա։ 1991 թվականի մարտի 31-ին անցկացվեց համընդհանուր հանրաքվե, որում ամբողջ Վրաստանը, այդ թվում Աբխազիայի եւ Սամաչաբլոյի բնակչությունը միաձայն ողջ աշխարհի լսելիությամբ քվեարկեց Վրաստանի ինքնիշխան ապակայի օգտին։ Մարտի 31-ին հանրաքվեն ստեղծեց անսասան իրավական հիմք, որի վրա հիմնվում է ժամանակակից վրացական պետությունը։ Մեր պարտքն է զգուշանալ այս անգնահատելի ձեռքբերմանը, արժանապատվորեն պաշտպանել եւ ամրապնդել պետականությունը, որը հաստատեց 1991 թվականի հանրաքվեն, գրել է Իրակլի Կոբախիձեն։ ԱՄՆ-ում Վրաստանի դեսպան Թամար Տալիաշվիլին հանդիպել է կոնգրեսական Ջիմ Բեարդի հետ, զրուցել են երկկողմ հարաբերությունների զարգացման վերաբերյալ։ Ընդգծվել է Վրաստանի եզակի աշխարհաքաղաքական դիրքը, տնտեսական ներուժը եւ պատմական դերը միջին միջանցքի զարգացման տեսանկյունից։ Թամար Տալիաշվիլին շնորհակալություն է հայտնել Ջիմ Բեարդին ԱՄՆ-ի կոնգրեսում օրենսդրական մակարդակով Վրաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության աջակցման համար։ Տեղեկությունը տարածում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Վրաստանի դեսպանատունը։ Ընդդիմության դաշինքը մայիսի 26-ին Վրաստանի անկախության օրը հայտարարել է մեծ հավաք։ Դաշինքի համատեղ հայտարարությունը արտահերթ ճեպազրույցի ժամանակ։ Դաշինքի համատեղ հայտարարությամբ նախքան մեծ հավաքը կլինի ազգային մոբիլիզացիայի արշավ, որը կսկսվի այսօրվանից։ Հայտարարության մեջ նշվում է, որ երկու այս ամսաթվերը մարտի 31-ը եւ մայիսի 26-ը անկախ Վրաստանի պատմության մեջ կարևորագույններիցն են, երկուսն էլ կապված են վրաց ժողովրդի կարևորագույն մարտահրավերի պետական անկախության հարցի հետ։ Ընդդիմության դաշինքի խոսքով նրանք բնակչության հետ սկսում են ուղիղ հաղորդակցություն։ Վրաստանի դատախազությունը Ալեքսանդր Էլիսաշվիլին մեղադրանք է առաջադրել 2025 թվականի մայիսի 4-ին կատարված ահաբեկչական ակտի երկրորդ դրվագով։ Դատախազության տվյալներով Ալեքսանդր Էլիսաշվիլին 2025 թվականի մայիսի 4-ին փորձել է այրել քաղաքային դատարանի արխիվը։ Էլիսաշվիլին բարձրացել է օդափոխիչ խողովակով եւ փորձել բացել պատուհանը, որը չի կարողացել։ Այնուհետև իջել է աստիճաններով եւ պատուհանի միջոցով արխիվի սենյակ է նետել նավթամթերք պարունակող այրվող նյութ, ինչի հետևանքով սենյակում բռնկվել է հրդեհ։ Այնուհետև կրկին վերադարձել է պատուհանի մոտ, որը գտնվում էր երկրորդ արխիվային սենյակի տարածքում եւ օդափոխության խողովակով բարձրանալուց հետո կրակ է տվել պատուհանին եւ լարերին։ Դատախազության տվյալներով Ալեկո Էլիսաշվիլին ոչնչացնելով դատարանի ենթակառուցվածքը, առանձին գործերը եւ այլ կարևոր նյութեր զգալի նյութական վնաս է հասցրել դատարանին, ինչպես նաեւ վտանգի տակ է դրել այդ պահին շենքում գտնվող մանդատուրի ծառայության 3 աշխատակիցների առողջությունն ու կյանքը։ Էլիսաշվիլիի մեղադրանքը նախատեսում է մինչև 15 տարվա ազատազրկում։ Մեղադրանքի վերաբերյալ առաջին մեկնաբանությունն է արել Ալեկո Էլիսաշվիլիի փաստաբանը։ ԱՄՆ-ի նախագահը շահագրգռված է, որ արաբական երկրները ֆինանսավորեն Իրանի դեմ ընթացող պատերազմը։ Սպիտակ տան մամուլի քարտուղարի հայտարարությամբ այս գաղափարը իսկապես ունի Դոնալդ Թրամփը եւ հասարակությունը դեռ շատ բան կլսի նրանից այս թեմայով։ Քերոլայն Լևիթը նաեւ նշել է, որ նախագահի հայտարարությամբ Իրանում ռազմական գործողությունները պետք է շարունակվեն մոտ 4-ից 6 շաբաթ։ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Ալ-Սիսին հայտարարում է, որ մոտ ապագայում նավթի բարելի գինը կարող է գերազանցել $200։ Նա նշում է, որ էներգետիկ օբյեկտների եւ գործարանների վրա հարձակումները կարող են լուրջ հարված հասցնել գլոբալ տնտեսությանը եւ վառելիքի գներին։ Նախագահի գնահատմամբ գների աճը կարող է տարածվել նաեւ պարարտանյութերի վրա, որոնք կարևոր դեր են խաղում համաշխարհային սննդի արտադրության մեջ։ Առանց ԱՄՆ-ի ՆԱՏՕ-ն գոյություն չունի եւ դա բոլորը գիտեն, այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Լրագրողը Ռուբիոյին հարցը տալիս նշել է, որ որոշ եվրոպացիների կարծիքով ԱՄՆ-ն չի ցանկանում համագործակցել ՆԱՏՕ-ի հետ, որին պետքարտուղարը նշել է, որ ով որ դա ասում է, անազնիվ է եւ խաղում է։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարում է, որ Դոնալդ Թրամփը եւ նրա վարչակազմը կարող են ուժեղացնել ճնշումը Ուկրաինայի վրա, որպեսզի պատերազմն ավարտելու համար երկիրը համաձայնի տարածքային զիջումների եւ դուրս բերի իր զորքերը իր տարածքներից։ Axios-ին տված հարցազրույցում Զելենսկին նշել է, որ ամերիկյան կողմը փորձում է ավարտել պատերազմը, սակայն դա տեսնում է միայն մեկ ճանապարհով, ինչը վտանգավոր է Ուկրաինայի համար։ Զելենսկին ընդգծում է, որ Ուկրաինան ագրեսոր չէ եւ չպետք է վճարի պատերազմի ավարտի գինը։ Նա նաեւ նշում է, որ նման որոշումները լուրջ ռիսկ են ստեղծում երկրի անվտանգության համար եւ այդ վտանգները չեն կարող պատշաճ կերպով գնահատել։
Նախնական գնահատմամբ 2026 թվականի փետրվարին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ տնտեսական աճը կազմել է 8.8%, իսկ հունվար-փետրվարի միջին ցուցանիշը 8.4% է։ Տեղեկատվությունը տարածում է Վրաստանի ազգային վիճակագրական ծառայությունը։ 2026 թվականի փետրվարին աճին զգալիորեն նպաստել են հետևյալ ոլորտները՝ տեղեկատվությունը եւ հաղորդակցությունը, տրանսպորտը, ֆինանսական եւ ապահովագրական գործունեությունը, մշակող արդյունաբերությունը, հանքարդյունաբերությունը։ Նվազման միտում է արձանագրվել շինարարության եւ էներգետիկայի ոլորտներում։ Սիոնի տաճարում ամեն օր կատարվում են հոգեհանգստյան արարողություններ ի հիշատակ պատրիարքի հոգու։ Առավոտից տաճարը մարդաշատ է։ Եկեղեցականները հերթով կարողանում են մոտենալ նորին Սրբություն Իլիա II գերեզմանին։ Պատրիարքի տեղապահ Տեր Շիոյի աղոթք օրհնությամբ հոգևորականները երգեցողության ուղեկցությամբ 40 օր շարունակ կկատարեն հոգեհանգստյան կարգը։ Աղոթողների համար տաճարի դուռը բաց է ամեն օր առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան 10-ը։